Zarku parun varchapet, hargeli gortzankerner, zer knarkman am nergayasnum, Sevan azgayin parki rekreatsion gotum harayin logapneri stegtsman masin, qararorutyan voroshman nakhagitsa. Irabakan akti intunume, Sevan azgayin parki taratskum harutyan bolor sherteri hamar hasaneli hangsti hnaravorutyan zevavorumn e. Թույլ տվեք տեղեկացնել, որ նախկինում կառավարության տարբեր որոշումներով արդեն ձևավորվել է 8 հանրային լողապ, որոնցից 7-ը մրցույթային կարգով արդեն ունի սպասարկող կազմակերպություն, նրանցից 3-ը արդեն գործում են, 4-ը աշխատանքներ են կատարվում և հուսանք նաև 2-ը նրանցից այս տարի կհասցնենք և քաղաքացիներին ծառայություններ կմատուցեն, եւս 4-ը այս կառավարության որոշմամբ հիմնում ենք։ Թույլ տվեք նաեւ ասել, որ հանրային լողապներում քաղաքացիների համար գործում են անվճար ծառայություններ, իհարկե նաեւ սպասարկող ընկերությունների կողմից կլինեն վճարովի ծառայություններ։ Թույլ տվեք ավելացնել, որ նաեւ ունենք ձևավորած այնպիսի ստանդարտներ, որ քաղաքացիների հանգիստ է տարածքներում պատշաճ լինի, ծխել չի կարելի, բարձր երաժշտություն չի կարելի, ավելի ճիշտ երաժշտությունը մի կետից է լինելու, ալկոհոլը, թույլ ալկոհոլային խմիչքներ է թույլատրվում, և այսպիսի ստանդարտներ ունենք, որ մեր քաղաքացիները հանրային հանգստի այդ հատվածներում կարողանան մեկը մյուսին չխանգարել և իրանց հանգիստը ճիշտ կազմակերպել։ Երևի այսքանը, եթե հարցեր կան։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, այս հարցը նրա մասին է, համենայն դեպս իմ անձնական փորձը, թե երբեմն պարզ հարցեր ինչքան դժվար է լուծել։ Դուք գիտեք, որ Հայաստանում բավականին երկար ժամանակ գործում են հանրային լողապներ, որը կարևոր որոշում է, և ես մի քանի անգամ անձամբ փորձել եմ այցելել և տեսնել, ինչ է կատարվում այնտեղ։ Եվ գիտեք, որ տրամաբանությունը հետևյալն է, որ հանրային լողապը ինչ-որ մի տարածք, որտեղ բացարձակապես ամեն ինչ անվճար է։ Եվ օրինակ ես փորձել եմ բացել դուռ, և այդ բռնակը մնացել է ձեռքումս։ Սանիտարական վատ վիճակ, կոտրված նստարաններ, աղբի կուտակումներ, էլ չասեմ սանհանգույցի վիճակի մասին կարող եք պատկերացում կազմել։ Հիմա ես ինչ հանձնարարական եմ տվել, ես ասել եմ, որ մենք մրցույթով պետք է հանրային լողապներ ստեղծենք և մրցույթով տանք կառավարման, որը պետք է լինի կառավարման էությունը, որ այն բոլոր կամ հիմնական բաները, որ քաղաքացին կարող էր առանց որևէ վճարման անել, եթե այդ հանրային լողափի կառավարող ընկերությունը այնտեղ ներկա չլիներ, այդ նույն բաները պետք է քաղաքացուն հասանելի լինեն մատչելի կերպով։ Այսինքն, օրինակ, ցանկացած քաղաքացի կարող է գնալ այդ ափին նստել և ամբողջ օրը անցկացնել այնտեղ, իր հետ ընդ որում բերել ուտելիք, իր հետ բերել իրեն անհրաժեշտ պիտույքները օգտագործել և թողել գնալ, և իրեն ոչ ոք ոչ մի բան պետք է չասել, և այդ ինքն էլ, եթե չի ուզում ոչ մեկին չնկատել, պետք է չնկատի։ Բայց մյուս կողմից, եթե քաղաքացին ուզում է օգտվել որոշակի ծառայություններից, պետք է այդ ծառայություններից վճարի և օգտվի։ Եվ սա ինչի համար արվում, արվում է, որպեսզի մասնավոր հատվածը շահագրգռություն ունենա ներդրումներ անել, պատշաճ վիճակի բերել տարածքը և սպասարկում իրականացնել, որի արդյունքում կստեղծվի անհրաժեշտ միջավայր պատշաճ հանգիստ անցկացնելու համար։ Հիմա այստեղ մեր որոշման մեջ առավոտ նախարարի հետ քննարկում ենք ունեցել, ես որոշակի խնդիր եմ տեսնում, որ մենք հիմա կարող ենք նորից գայթակղության տվել, որ ասել այս անվճարային, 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 անվճարա, իսկ հետո երբ որ գնանք տեսնենք տեղում ինչա կատարվել,
Կտեսնենք, որ այո, անվճար է, բայց չի բացվում, չի աշխատում, չի գործում, կեղտոտա, աղբի մեջ է եւ այլն եւ այլն։ Հիմա ես առաջարկում եմ հետեւյալ եւ ասել եմ, հանձնարարել եմ նախարարին, այս որոշման ընդունման տրամաբանությունը որոշակի փոխենք։ Մենք այն ծառայությունները, որոնց մի մասը ենթադրում ենք, որ պետք է լրիվ անվճար լինի, թող լրիվ անվճար լինի, բայց ծառայությունների մի մասը որոշակի վճարի հնարավորություն ստեղծենք։ Որտեղ փորձը ցույց է տալիս, որ հազար ներողություն այս թեմային անդրադառնալու համար, բայց անվճար սանհանգույցը ինքը երբեք նորմալ վիճակում չի լինելու։ Պետք չի ասել, որ պետք է սանհանգույցը անվճար լինի, թող լինի պատշաճ էժան սիմվոլիկ կամ մի քիչ սիմվոլիկից ավել վճարով, բայց լինի արժանապատի, որովհետև մարդկանց մենակ այն չի, որ կառավարությունը ասի, այս անվճարը, այն անվճարը, իսկ այդ անվճարը մարդու արժանապատվությանը հետ ո՞նց է առնչվում։ Այսինքն ծառայությունների մի մասը, հիմա օրինակ ինչ կա, այս խնդրը ինչից է առաջացել, մարդը մտնում է Սևանի տարածք, գալիս են ասում 10,000 տուր, ինչի համար տա մարդը 10,000, մենք պետք է արգելենք մուտքի համար որևէ վճար ստանալուց։ Բայց եթե մար ավտոկանգար կա, որտեղ անվտանգությունը ապահովվում, որ 200 դրամ վճարի մարդը ինչ կլինի, վատ կլինի, թող վճարի ինքն էլ հանգիստ կլինի, ոչ թե կես ժամ մեկ կգնա կվազի ավտոյի հայլիները տարել են, թե չէ, չնայած պարոն Վանիսյան, հույս ունեմ, որ մենք Սևանի առափնյա այդ ծառայությունը բանենք, չէ՞ անում, սկսում ենք, արդեն կա, հա, բայց ամեն դեպքում, եթե կանգար կա, որտեղ անվտանգությունը ապահովվում է, եւ պատշաճ, ասենք, ոչ թե ցեխի մեջ է կանգնած մեքենան, այլ բարեկարգված, վատ կլինի, որ 200 դրամ վճարի, կամ սանհանգույց եթե կա, թող ինչ-որ մի հատ վճար անի, կամ ցնցողի հնարավորություն կա, մի հատ վճար թող անի, ենթադրենք բանկա, այդ տապչան են ասում, ինչ են ասում, այդ ծառայությունից կա, թող մի քիչ դրա համար վճարի, եւ այլն, եւ այդպես շարունակ, որ բայց այնպես անենք, մենք ստանդարտներ դնենք, որովհետեւ եթե մարդը տնից վերակացել եկել Սևանի ապ, ինքը, այսինքն որոշակի ծառայությունների պետք է կարիք ունենա, որ տնից երկու բեռնատարով իր համար անհրաժեշտ ապրանքներ չբերի, որը իր վրա կնստի, ասենք, տասնյակ հազարավոր դրամներ։ Այս տրամաբանությունն է անվճարի, այդ տրամաբանությունից, որ մենք ասում ենք ամեն ինչ անվճար է, մարդկանց լավություն ենք անում, ոչ, մենք մարդկանց լավություն չենք անում, դնենք որոշակի վերին շեմեր, եւ դրանով նաեւ բիզնեսի համար, քաղաքակիրթ բիզնեսի հնարավորություն ստեղծենք, եւ նաեւ մարդկանց համար ծառայությունների այդ հասանելիությունը ապահովենք։ Դրա համար ես խնդրում եմ, որպեսզի մենք այս որոշումը նաեւ, եթե անհրաժեշտ է, հիմա նույնիսկ կարող ենք չքվիարկել եւ լրացումները անել գրավոր ընթացակարգով, կամ եթե հնարավորություն կա, ընդունենք այդ խմբագրումները անենք, համեցեք, պարոն Խաչատրյան, ոնց վարվենք։ Պարոն վարչապետ, եթե ես չեմ սխալվում, պարոն Սիմիձյանը կհաստատի, այդ բոլոր հարցերը կարգավորվում են պայմանագրով, երբ որ մրցույթի տանեն, այնտեղ իրենք կարող են եւ առավելագույն շեմերի մասին խոսել, պայմանները կլինեն մրցույթի, մենք ես որոշումը ընդհանրապես տեղ որոշումն ենք անում։ Հա, այսինքն բան չկա հակասող որոշման։ Մենք հիմա սահմանում ենք տարածքները, հետո մրցութային կարգով սպասարկող ընկերությունը երբ ընտրվի, պայմանագրով կսահմանենք մնացած դետալները, եւ նախորդ մրցույթներն էլ ըստ էության այս քննարկման դրամաբանությամբ կվերանայեն։ Շատ լավ, փողվարչապետը հուշում է, թե հիմնավորումների մեջ ունենք ձևակերպումներ, որ այս տրամաբանության հակասում է, եկեք այդ էլ շտկենք, խմբագրենք եւ գնանք առաջ։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։